Ազգային ժողովի մեծարգո նախագահ, Սամանդրական դատարանի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, դատաիրավական համակարգի հարգելի ներկայացուցիչներ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ձեր երազանքություն դեսպաններ, Freedom House-ի հարգելի ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, սիրելի հայրենակիցներ, տիկնակ եւ պարոնակ. Նախ ողջունում եմ ժողովրդավարության հայկական ֆորումի անցկացումը եւ ես կարծում եմ, որ այս վերնագրով ֆորում անցկացնելու ճիշտ վայրն է Հայաստանի Հանրապետությունը, ճիշտ ժամանակն է նույնիսկ այս ֆորումը անցկացնելու եւ ճիշտ վերնագրի ներքո է անցկացվում, որովհետեւ ես սովորաբար ասում եմ, որ ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետության միջազգային հիմնական բրենդն է։ Սովորաբար Հայաստանի Հանրապետությունում այս պնդումը անելիս ես հղում եմ անում միջազգային ամենատարբեր կազմակերպությունների հրապարակած զեկույցներին, բայց քանի որ այստեղ այդ հրապարակումների հետ, զեկույցների հետ առնչություն ունեցող բազմաթիվ մարդիկ կան, ես հիմա ուզում եմ հարցին նայել հակառակ կողմից, որովհետև զեկույցները դրանք կարևոր են, բայց ամենաեականը չեն, որովհետև զեկույցները իրականում ոչ թե պատճառ են, այլ արդյունք են։ Եվ ես ուզում եմ զանագրել, որ եթե Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության մասին ասելիս հղում եմ անում միջազգային կազմակերպությունների զեկույցներին, հիմա ես ուզում եմ ժողովրդավարության մասին խոսելիս հղում անել Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության ամենակարևոր ինստիտուտը քաղաքացու ինստիտուտն է, եւ ես կարծում եմ, որ հենց քաղաքացին է Հայաստանի Հանրապետության այսօր ժողովրդավարության առանցքային երաշխավորը, եւ ես կարծում եմ, որ սա պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշող է, որ ինքը որոշում կայացնող հիմնական եւ առանցքային սուբյեկտն է, այնպես ինչպես նախատեսված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ինչով է ընդհանրապես տարբերվում ժողովրդավարական երկրի քաղաքացին պայմանականորեն ասած ոչ ժողովրդավարական երկրի քաղաքացուց, մի շատ կարծում եմ էական հանգամանքով։ Ժողովրդավարական երկրի քաղաքացին ավելի մեծ պատասխանատվություն է զգում ինքը իր վրա, եւ հետեւաբար ժողովրդավարական երկրի քաղաքացին մտածելուն, խորհելուն, վերլուծելուն, կշռելուն ավելի մեծ եւ ավելի շատ ժամանակ է տրամադրում, որովհետեւ ժողովրդավարական հասարակությունում յուրաքանչյուր քաղաքացի զգում է, տեսնում է, գիտի իր պատասխանատվությունը երկրի այսօրվա, երեկվա եւ ապագայի համար։ Եվ հետեւաբար ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո շատ մեծ ցնցումների միջով անցավ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին էր, որ կանխեց Հայաստանի Հանրապետության պետականության փլուզումը, ինքնիշխանության եւ անկախության կորուստը։ Եվ ես կուզենայի, որ ես չգիտեմ ինչքանով է մտնում դա այսօրվա միջոցառման արարողակարգի մեջ, բայց ես, քանի որ համաժողովը կոչվում է ժողովրդավարության հայկական ֆորում, ես կուզենայի, որ մենք ծափահարենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ով Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության առանցքն է, հենասյունն է եւ անկյունաքարն է։ Եվ ես կարծում եմ, որ շատ կարևոր երկու հարց կա, որին մենք պետք է պատասխանենք։ Առաջինը, որքանով է ժողովրդավարությունը ի վիճակի պաշտպանել եւ պահպանել անվտանգությունը երկրի, եւ ինչքանով է ժողովրդավարությունը ի վիճակի պաշտպանել եւ պահպանել երկրի ինքնիշխանությունը եւ անկախությունը։ Ես կարծում եմ, որ երկրորդ հարցի պատասխանը միանշանակ է, եւ այդ հարցի պատասխանը ես արդեն տվեցի, որ ժողովրդավարությունը այսօր Հայաստանի Հանրապետության
ինքնիշխանության եւ անկախության երաշխավորման եւ պահպանման կարեւորագույն եւ առանցքային գործոնն է։ Եվ մեր խնդիրն է ապացուցել, որ ժողովրդավարությունը այո նաեւ ի վիճակի է ապահովել երկրի արտաքին անվտանգությունը, այդ թվում երկրի ներքին անվտանգությունը։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել եւ կարեւորել Խաղաղության օրակարգը, որը որդեգրել է Հայաստանպետության քաղաքացին և որի համար Հայաստանի ներողություն որդեգրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և որի համար մանդատ է տվել Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ընդհանրապես կարծում եմ, որ շատ կարևոր է Խաղաղության օրակարգի ձևակերպումը և քննարկումը, նաև այն տրամաբանությամբ, որ ի վերջո երկրում առանցքային որոշումները ինչպես արդեն ասացի, ժողովրդավարության կանոններին համապատասխան սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ սահմանված կարգով կազմում է քաղաքացին, շատ կարեւոր է, որ մենք ամբողջական եւ պատշաճ տեղեկատվություն տանք քաղաքացուն, որպեսզի նա իր որոշումների կայացման ժամանակ լինի բավարար չափով տեղեկացված։ Ընդհանրապես, երբ վերջին շրջանում եւ շատ հաճախ մենք անդրադառնում ենք Խաղաղության օրակարգի հետ առնչվող հարցերին, բանակցային գործընթացներին, պատմությանը, ոմանք դա մեկնաբանում են, թե բանավեճ է տեղի ունենում նախկին և ներկա իշխանությունների միջև։ Դա ամենևին կապ չունի դրա հետ։ Ես եւ մեր կառավարությունը, մեր քաղաքական թիմը պարտքն է համարում քաղաքացիներին բավարար եւ պատշաճ տեղեկատվություն տալ մեզ հետ տեղի ունեցածի վերաբերյալ, որպեսզի քաղաքացին պատշաճ խորությամբ տիրապետի խնդիրներին, տեղեկատվությանը եւ հետագայում նաեւ կայացնի այն որոշումները, որը պիտի կայացնի, եւ ի միջայլոց այդ տեղեկատվության վերլուծության հիման վրա է նաեւ կայացրել այն որոշումները Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը կայացրել է։ Եվ ես պիտի այսօր նաեւ հրապարակային ասեմ հետեւյալը, որ ինչպես, գիտեք, այսօր մենք խոսում ենք Հայաստանում ժողովրդավարության մասին։ Այս դահլիճում ներկա են մարդիկ, առաջին շարքերում, երկրորդ, երրորդ, բոլոր շարքերում մարդիկ, որոնց հետ մենք ամենատարբեր ժամանակներում, գուցե իրարից անկախ, գուցե իրարից անջատ, երբեմն միասին պայքարել ենք Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարություն հաստատելու համար։ Եվ մենք կատարել ենք մեր առաքելությունը, չնայած մենք չենք ավարտել մեր առաքելությունը, բայց ես ուզում եմ արձանագրել, որ հիմա շատ կարևոր է ժողովրդավարությունը ամրապնդելու համար, որ մենք համախմբվենք մեկ այլ առաքելության շուրջ, ինչպես Հայաստանի Հանրապետությանը բերել ենք ժողովրդավարություն, այնպես էլ Հայաստանի Հանրապետությանը բերենք խաղաղություն, որովհետև կարծում եմ, մեկը առանց մյուսի շատ դժվարությամբ կարող է գոյություն ունենալ, եւ ես առնվազն կարող եմ ուրախությամբ եւ հպարտությամբ նշել, որ կա քաղաքական իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, որը այս առաքելության շուրջ համախմբված է, եւ ես կարծում եմ, որ այս առաքելության շուրջ պետք է համախմբվեն Հայաստանի Հանրապետության բոլոր ժողովրդավարական ուժերը, որովհետեւ մեկը մյուսի շարունակությունն է։ Իհարկե, սա չի նշանակում, որ մենք պիտի բոլոր հարցերի շուրջ ունենանք միևնույն տեսակետը եւ տեսլականը, բայց ես կարծում եմ կրկին, որ այս փուլում չափազանց կարևոր է, որ մենք իրապես անկեղծ իրար աչքերի մեջ նայելով վերլուծենք մեր երկրի վերջին 30 տարվա պատմությունը եւ կարողանանք սա անել անկեղծության մթնոլորտում, սա կարողանանք անել ազնվության մթնոլորտում, սա կարողանանք անել ուղիղ իրար աչքերի մեջ նայելով, եւ ժողովրդավարությունը սրա համար ստեղծում է բավարար պայմաններ, եւ հետեւաբար ժողովրդավարության մեր առաքելության շարունակությունը խաղաղության մեր առաքելությունն է, որը շատ ավելի ծանր, շատ ավելի դժվար եւ շատ ավելի մեծ ուժ ու կամք պահանջող առաքելություն է, եւ ես հավատում եմ, եվ ես համոզմունք ունեմ, որ մենք իրականացնելու ենք այդ առաքելությունը եւս, որովհետեւ եթե չլինի համոզմունք, չի լինի նաեւ պատասխանատվությունը վերցնելու եւ կրելու պատրաստակամություն եւ պատասխանատվություն։ Այնուամենայնիվ, ինչքան էլ մենք դրան խոսենք մեր ժողովրդավարության մասին, պետք է արձանագրենք,
vor merge ortavaruțiuna anam ce. Otev, meng bahvumen gherku hum hantirneri het. Arachin hum hantirneri het bahvumen, așhari bolor jor tavarakan gherkernere. Ait hantirnere, cam ait hantire het evialne. Jor tavarucian octagurzuma, andem jor tavarucian. Duc gidec vor aistor, așhari bolor jor tavarakan gherkernere, ais martare veri het aranchumen. Da, an gherevutne, e for jor tavarakan. Սկզբունքները օգտագործվում են ժողովրդավարությունը ոչնչացնելու համար։ Եվ այս ճանապարհին մենք պետք է արձանագրենք մեր ռազմավարությունը, ինչպես պետք է մենք հաղթահարենք այս մարտահրավերը, եւ իմ մեծագույն համոզմունքն է, որ այս մարտահրավերը հաղթահարելու լավագույն ձևը ժողովրդավարական ինստիտուտների կայացումն է։ Եվ պետական ինստիտուտների ժողովրդավարացումը բառից բոլորիս հայտնի իմաստներով։ Պետական ինստիտուտների գործունեությունը պրոֆեսիոնալիզմի, օրինականության, թափանցիկության և հաշվետվողականության հիման վրա։ Այսօր մեր մեծագույն մարտահրավերներից մեկը իհարկե դատական համակարգն է, որի բարեփոխումների հարցում առաջընթաց չունենալու համար այս դահլիճում ներկա բազմաթիվ մարդիկ մեզ քննադատում են, եւ մենք համարում ենք, որ այդ քննադատությունը օբյեկտիվ է, արդարացված է, չնայած երևի թե մենք էլ ենք մեզ քննադատում, բայց մյուս կողմից էլ մենք երևի ավելի խորը գիտենք պրոբլեմները, որոնց հետ առնչվում են, երևի մեզ քննադատող մեզ մեր գործընկերներից մի մասը գուցե նույնքան խորը գիտեն, բայց միևնույնն է, դա արդարացում չեն համարում, մյուս մասը այդքան էլ խորը չգիտեն, եւ միևնույնն է, դա էլ արդարացում չեն համարում, բայց մենք իհարկե վճռական ենք այս ճանապարհով գնալու իմաստով, եւ պիտի հետեւական լինենք նաեւ այս առումով։ Հարգելի գործընկերներ, ես այնուամենայնիվ ուզում եմ եզրափակելով խոսքս հղում անել միջազգային զեկույցներին, որոնցից երկուսը կամ երեքը շատ կարևոր են ինձ համար։ Առաջինը պիտի արձանագրեմ, որ 2021 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունը միջազգային զեկույցների մեջ ընտրական ավտորիտարիզմից անցում է կատարել դեպի ընտրական ժողովրդավարություն։ Սա կարևորագույն փոփոխություն է, որովհետև ես համարում եմ, որ սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության երկրորդ կամ առաջին լիգայից անցում է կատարել դեպի ժողովրդավարության բարձրագույն լիգա։ Հաջորդը մամուլի ազատության ցուցիչն է, որտեղ Հայաստանի Հանրապետությունը 2018 թվականից ի վեր շատ մեծ առաջընթաց է գրանցում, եւ այդ առաջընթացը շարունակվելու է, բայց այստեղ էլ պիտի մամուլի ազատությունը շատ կարևոր է, հենց ժողովրդավարական երկրի քաղաքացուն որոշումներ կայացնելու համար անհրաժեշտ տեղեկատվություն մատակարարելու առումով, բայց մենք պետք է նաեւ հոգ տանենք, եւ այս պրոբլեմի հետ նույնպես բախվում են բազմաթիվ ժողովրդավարական երկրներ, որ մենք կարողանանք մեր քաղաքացիների մեդիա գրագիտությունը զարգացնել այն աստիճան, որ նրանք ի վիճակի լինեն առանց վարչական լրացուցիչ գործոնների ցուտ տեղեկատվությունը կարողանան տարբերել իրական տեղեկատվությունից, եւ այստեղ էլ մենք քաղաքական խնդիր ունենք, եւ պիտի լուծենք անպայման այդ խնդիրը լրատվամիջոցների, իրական շահառուների, իրական սեփականատերերի ինստիտուտը պետք է կայանա, որովհետեւ մարդիկ իմանան, թե որտեղից է բխում տեղեկատվությունը եւ ինչ նպատակ դա կարող է ունենալ, ընդ որում խոսք կարող է լինել եւ իշխանության մասին, եւ ընդդիմության մասին։ Խնդիրն այն է, որ քաղաքացին պետք է հնարավորինս լավ տեղեկացված լինի, թե որ աղբյուրից է սնվում։ Եվ երրորդ հանգամանքը, որ ես ուզում եմ առանձնահատուկ նշել, վերաբերվում է բանտային բնակչության խտությանը, որը կարծում եմ իրականում մեծ ուշադրության չի արժանանում, բայց երկրի բնույթի և էության մասին շատ բան է ասում։ 2021 թվականի արդյունքներով
Հայաստանի Հանրապետությունը բանտային բնակչության խտության առումով զիջում է միայն մեկ եվրոպական երկրի, եւ այդ եվրոպական երկիրը Մոնակոն է։ Սա ինչի եմ ասում, որովհետեւ սա կարծում եմ ցուցիչ է, որովհետեւ նաեւ ձեզ հայտնի հանգամանքների բերումով փորձ է արվում ներկայացնել, թե ժողովրդավարական ճանապարհով իշխանության հասած քաղաքական թիմը Հայաստանի Հանրապետությունում փորձում է հաստատել բռնապետություն, փորձում է քաղաքական բռնաճնշումներ իրականացնել։ Ես կարծում եմ բանտային բնակության խտության ցուցանիշը ինքը իր մասին խոսում է, որովհետև բռնապետության ձգտող երկրներում բանտային բնակչությունը խտանում է եւ ոչ թե նոսրանում, բանտերի թիվը շատանում է եւ ոչ թե պակասում։ Եվ հետեւաբար ուզում եմ նաեւ ասել, որ մենք այս ընթացքում երկու քրեակատարողական հիմնարկ ենք փակել, երկու պատճառով. Առաջինը, որ այդ քրեակատարողական հիմնարկների անհրաժեշտությունը չկա, եւ երկրորդը, այդ քրեակատարողական հիմնարկները չեն համապատասխանում այն չափանիշներին, որոնք մենք ուզում ենք ունենալ։ Իհարկե մյուսները նույնպես չեն համապատասխանում, բայց ցավոք սրտի մենք գոնե այսօր չենք կարող բոլորը փակել, եւ ինչպես մեր արդարադատության նախարարը ձևակերպում է, նա խնդիր է դրել, որ մենք Հայաստանում ունենանք երազանքի քրեակատարողական հիմնարկ։ Իհարկե տարօրինակ է հնչում, բայց այնուամենայնիվ կարծում եմ բացահայտում է մեր մտքերի ընթացքը, եւ ես ուզում եմ ավարտել իմ ելույթը մի բառակապակցությամբ, որը էքսպրոմտով վերջերս ծնվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Գեցե հայկական ժողովրդավարությունը, շնորհակալ եմ։